Մայր Հայաստան դաշինք, միացիր, որ փոխենք։ Հարգելի երևանցիներ, Մայր Հայաստան դաշինքը նախընտրական արշավն ամփոփում է կենտրոնում։ Դիվ 14-ը, սեպտեմբերի 14-ին, ժամը 18-ին, Մոսկվա կինոթատրոնի դիմաց հրավիրում է հանրահավաք։ Իշխանափոխություն Երևանում, իշխանափոխություն Հայաստանում։ Միացիր, որ փոխենք։ Մայր Հայաստան դաշինք, քվեաթերթիկ համար 14։ Միացիր, որ փոխենք։ Իմ ուս դատական գործի մասին ընդհանրապես խոսելը, ես քաջ գիտակցում եմ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում շատ ավելի էգզիստենցիալ ծանր խնդիրներ կան, եւ մի պետություն, որի տարածքային ամբողջականությունը խախտված է որպես պետության կարևոր հատկանիշներից մեկը, մի պետություն, որի հայրենակիցները սովամահության եզրին են, ենմյուսներին Բաքվի բանտերում տանջամահ են անում, եւ ամեն օր չգիտես որ ճանապարհով անցնես Հայաստանի, որ գերի չընկնես։ Ես շատ լավ հասկանում եմ, որ Ալեն Սիմոնյանի եւ Աննա Մկրտչյանի գործը քաղաքացիական այդ առաջին անհրաժեշտության քննարկման թեմաներից չէ, բայց փաստը մնում է փաստ, որ երկրում իրավիճակն այնպիսին է, ինչպիսին, որ իշխանությունն է, իսկ մեր իշխանությունը այս մակարդակի է, դե հիմա ինչ արած։ Գործի հետ կապած 4-րդ դատական նիստն է, կարծեմ, փորձում ենք գտնել Ալեն Սիմոնյանի պատիվը եւ արժանապատվությունը։ Ես նորից խնդրում եմ, օգտվելով նաեւ ձեր ռեսուրսից, հարգելի քաղաքացիներ, եթե որևէ մեկը գիտի, թե որտեղ է գտնվում Ալեն Սիմոնյանի պատիվը, որտեղ է գտնվում Ալեն Սիմոնյանի արժանապատվությունը, խնդրում եմ, եթե գիտեք դրանց գտնվելու վայրի մասին որևէ տեղեկություններ, գնացեք, գտեք այդ պատիվն ու արժանապատվությունը, տարեք դրեք դավաճան Ալենի դրան դիմաց, դուրը թակեք, միգուցե բացեն, եթե չբացեն, դրեք այդ դիմացը դրան դիմացի շորի տակ, չգիտեմ, երևի պետք կլինի կգան կվերցնեն։ Ինձ մոտ չի Ալեն Սիմոնյանի պատիվը եւ արժանապատվությունը։ Իսկ եթե այս գործի սահմաններից էլ դուրս գանք, ընդհանուր առմամբ հասկանանք, թե Ալեն Սիմոնյանի վարքագիծը ինչ տրամաբանական եզրահանգումների ա բերում վերջին օրերին, ապա այդ եզրահանգումը կլինի մեկը. Ալեն Սիմոնյանը, քան որ ինձնից պատիվ եւ արժանապատվություն ա պահանջում, այսինքն այդ արժանապատվությունից զուրկ, այլևս նաեւ ջրված մի մարդ ա, վերջին օրին այո, այտենց ջրել էին իրան, իսկ մենք գիտենք, որ այդ խոնավ իրավիճակի մեջ գտնվող ցանկացած երևույթ հակում ունի փտելու։ Հիմա հույս ունենանք, որ այդ իրավիճակից գոնե Ալեն Սիմոնյանը մի կերպ կկարողանա դուրս գալ։ Դատական գործի մասին 82 բառ ասեմ, ավարտեմ։ Ես շատ լավ հասկանում եմ հիմա դատավոր ինչ իրավիճակում է։ Մի կողմից Կայն Անդրեասյանն է, որ ասում է, ինչ ուզեմ ենել կանեմ Նիկոլի նկարին նայելով, մյուս կողմից Գրիգոր Մինասյանն է, որ ասում է, Կայն Անդրեասյանը ում հետ կապած ինչ ուզում է, ունազգան ասում է, ես մուտք եմ անում դիմումը բարձրագույն դատական խորհուրդ։ Մենք բազմաթիվ այնպես դեպքեր ենք տեսել, որ ուղղակի արդարացան նախարարության միջնորդությունը ավտոմատ կերպով հաստատում է բարձրագույն դատական խորհուրդ, այսինքն դատավորներին շատ դեպքերում հնարավորություն չեն տալիս ներկա գտնվելու իրենց կարգապահական պատասխանատվության ենթական նիստի մասնակցությունը եւ որևէ կերպ ապահովելու իրենց գոնե շահերի ձևական իմաստով իրացումը։ Հիմա այս դատավորը ինչ ելքա մնում է այս դատավորը։ Այս դատավորին մնում է հլու հնազանդ կատարել, ոնց որ Նիկոլենք էին ասում, չէ՞, Նիկոլն էր ասում, այդ որ մի դատավորն է, որ իմ ասածը պետք չանի։ Հիմա այս արտահայտությունից արդյոք արդյոք կարելի է դատանից պահանջել այնպիսի խիզախության չափիչ, որը անգամ դատական օրենսդիրք համանրադրական օրենքը չի սահմանում, որովհետև այո, դատավորը պիտի լինի անկախ, դատավորը պիտի լինի անաչառ, բայց որևէտեղ խիզախության մասին գրված չի, եւ այդ ակնհայտ է, որ այսօր աշխատելու համար սրանցել պետքա խիզախության չափիչ, եւ այդ խիզախության չափիչից ուղղակի ազատելու դատարանին ես միջնորդել եմ, որպեսզի ինքը այս խիստ քաղաքական գործը, որը կապ չունի արդարադատության եւ արդարադատական համակարգի հետ, իր մասնակցությունը ուղղակի այս գործին չեզոքացին։ Ես կարծում լավ հնարավորություն եմ տվել դատանին, եւ դատան այդ հնարավորությունից պիտի օգտվի։ Դուք խոսեցիք նաեւ Ալեն Սիմոնյանի վերջին օրերի վարքագծից, մենք տեսնում ենք, տեսեք, ձեր արտահայտություններից հետո որոշել է դիմել դատարան եւ այլն, բայց ասում եմ Զախարովան թող իր դարդերով տապակվի մակարդակի նաեւ բարձրակարտողարուհի է եւ այլն, այս մարդու վարքագծը ինչ հետևանքներ կարող է ունենալ առհասարակ
ռազմավարական ներդաշնակցի հարաբերությունների մասով։ Դուք միայն այդ մի դրվագն եք շեշտում, մարդու Հայաստանի քաղաքացու հայի վրա թքելը, թիկնապահներով իրան անշարժացնելու հրաման տալը, ազգային ժողովում կանանց նկատմամբ բռնություն գործադրելու խրախուսելը, ՊՊՑ աշխատողների կողմից այդ վարքագիծը, թե լրագրողների նկատմամբ կիրառվել, թե կին պատգամավորների նկատմամբ, այսինքն իր մանկարդակի մասին խոսել երևի մենք չպետք է խոսենք, այդ փաստերը պետք է դնենք իրար հետևից ու Հայաստանի քաղաքացիներն ու հանրությունը իմ ջալով շատ դեպքերում նաև այդ բարձրաձայնումները իր հասցեին անում են։ Գիտեք, մի շատ հետաքրքիր բան կա այստեղ Ալեն Սիմոնյանի ու Զախարովայի հարաբերությունների մեջ ամենևին չմտնելով, մի շատ կարևոր հարց կա, այդ մարդիկ նաև գալիս էին Հայաստանում իշխանությունը զավթելու, հետևյալ տրամաբանության մեջ, որ իրավահավասարությունը, նախկին իշխանություններն իբր կանանց իրավունքներին բավարար ուշադրություն չէին դարձնում։ Դուք հասկանում եք ինքն ինչ ասել, ինքը փորձել է նվաստացնել այն կանանց, ովքեր աշխատում են քարտուղարի պաշտոնում, այլ բանավոր Զախարովան այդ քարտուղարի պաշտոնի հետ կապ չունի, ինքեդքան ուղակի գիտելիք էլ չունի, որ դա հասկանա, բայց ինչևէ, փորձել են նվաստացնել սեռական պատկանելության հիմքով կանած գործունեությունը։ Այստեղ այս երկրում բազմաթիվ իրավապաշտպաններ կային ժամանակին, որ պաշտոնյա էին մանգալիս, որ կանած իրավունքների հետ կապված մի հատ խախտում, որոշ դեպքերում արդարացի, որոշ դեպքերում ոչ, փաթաթեին այդ պաշտոնյաների եւ ամբողջ իշխանության, մինչեւ նախագահ հասնում էր կանած իրավունքների խախտման բուրգը իբր թե։ Հիմա ազգային ժողովի նախագահի պաշտոնու վերընգածը ասել է կանած նկատմամբ ակնհայտ խտրականություն դրսևորելով, ոչ մի ծպտուն չկա, ոչ ՀԿ-ներից, ոչ իրավապաշտպաններից, երկրներում այն երկրները, որոնք իրանք ձգտում են իրանք ժողովրդավարության կեղծ բաստիոններով, այնտեղ պաշտոնյան կնոջ նկատմամբ դրսևորած արհամարանքի, ել չեմ ասում նման անհարգանքի պարագայ, ուղղակի հրաժարական կտար ու կգնար։ Դե այս մարդուց ու պատկերացրեք, այն ինչ ա ուզում ինքը այս դատարանից եւ ընդհանրապես ինչ տրամաբանության ա ուզում ինքը իր պաշտոնը վայելի այս երկրում։ Տիկին Մկրտչյան, դուք պաստորեն որոշակի առումով պատասխանեցիք, բայց մի փոքր ավելի մանրակրկիտ խնդրում։ Դուք ձեր դեմ հայց է ներկայացրել մի անձ, որը ժամանակ առ ժամանակ հայտնվում է սկանդալային պատմությունների մեջ, ասենք օրինակ փողոցից անցնելով մեր քաղաքացիները շատ հանգիստ չեն կարողանում նրա կողքից անցնել, իբր նա կնետում են դավաճան բառը։ Ինքն էլ թքում է քաղաքացու դեմքին, լինելով ազգային ժողովը ներկայացնող կանալի պաշտոն, հա, զբաղեցնելով։ Հետո նրա վրա ջուր են լցնում, հետո ինքը արտաքին քաղաքականություն, քաղաքական, հա, հարթության մեջ արդեն իսկ ասացի որոշակի իմաստով ոչ կոռեկտ հայտարարություններ է հնչեցնում։ Հիմա այս անձի հետ, սկանդալային անձի հետ, դուք մտնում եք ոչ ձեր կամքով իհարկե դատական քաշքշոկի մեջ։ Ինչ պիտի ակնկալեք այս ընթացքից, երբ որ մենք նաև իրականում գործ ունենք ոչ արդար արդարադատության հետ։ Ձեր ակնկալիքներ այս ընթացքից։ Ես կարծում դատական նիստին ներկա գտնվելով դուք ակնհայտ տեսակ, որ ակնկալիք չկա, բայց այն, որ ցանկացած տեղ իրենց պիտի ցույց տալ, որ իրենք չեն, որ պիտի թելադրեն, թե ինչ լինի, գիտեք ինչի չեն թողում, որպեսզի տեսախցիկները ներս գան, որտեղ պիտի արագ-արագ շփթփ ստանան այդ դատական ակտը։ Իրենց թվում է դատական ակտին ինչ-որ բանով զսպելու կամ կաշկանդելու է, անկախ դրա բովանդակությունից, դա որևէ ազդեցություն չի ունենալու։ Ես կարծում եմ այս իմ միգուցե կարճ ժամանակահատվածը գործունեության հիմք տվել է ինձ ասելու ու նաև ձեզ հավատալու իմ ասածին, որ ապացույցն է նրա իմ վարքագիծը, որ որևէ կերպ ինձ կաշկանդել հնարավոր չի, այն էլ քաղաքացիական գործով կայացրած վճռով կամ այդ վճռի բովանդակությամբ, իհարկե ոչ, բայց ներս չեն թողում ձեզ, որպեսզի հանրությունը եւս մի անգամ չիմանա, թե սրանք իրենց ներկայացուցիչների ամբողջ ծավալով որքան հոգրոքի են, որքան կարևորում են սեփական անձը եւ այն պաշտոնը, որին հայտնվել են, որպեսզի հասարակությունը անգամ հնարավորություն չունենա հրապարակային դռնբաց դատական նիստում, որը քաղաքացական դատավարության օրենսգրքով, դատական օրենսգրքով որևէ կերպ նախատեսված չի, որ այս նիստը դռնփակա։ Այստեղ ոչ պետական գաղտնիք կա, ոչ անձնական գաղտնիք կա, սա հրապարակային նիստ է եւ ցանկացած քաղաքացի կարող է գա ու ներկա գտնվի։ Հետևաբար այդ միջնորդավորված ներկայությունն անգամ ձեր միջոցով լրատվա միջոցների միջոցով իրենք ցանկանում են կանխել եւ որևէ կերպ հնարավորություն չտալ այդ ճշմարտության բացահայտման։ Ես հասկանում եմ, որ Ալեն Սիմոնյանը ամեն անգամ ընկնում է տվայ տանկերի եւ ջղաձգումների մեջ, երբ որ սպասում է, թե մի անգամ եւ պիտի նիստ լինի, երբ պիտի ես էլ իր վերաբերյալ որոշակի արտահայտություններ անեմ, ոչինչ, տենց է, եթե հայց ես ներկայացնում, պիտի իմանաս, որ նաեւ հետևանքը սա է լինելու։ Իսկ ինչի է խոսվել նրա օրնակապությունը, երբ չդա հասկանալի, դուք օրնականացած։ Ախր ես մարդ եմ, ով որ չգիտեմ ինչու ինքը իրեն վերադրել, օրնակ հետ
հետեւյալ ձեր խոսքը, այն հայրենիքը, որը վաճառել է ակնան, օրինակ հետաքրքիր, հա, ինչու է հենց Ալենսի։ Կարող ենք ինչ-որ բան գիտի, որ մենք չգիտենք, բայց ես նորից եմ ուզում ասել, ամեն դատական նիստից հետո ասում ամենայն լրջությամբ եւ անկեղծությամբ, ես չգիտեմ որտեղ է Ալեն Սիմոնյանի պատիվն ու արժանապատվությունը, ես խորապես համոզված եմ, որ դատական արձանները Հայաստանի Հանրապետությունում ցանկացած դատան չի կարող վերականգնել մարդու պատիվն ու արժանապատվությունը։ Դա կամ կա որպես մարդուն անձին անբաժան երևույթ գործող, այո, հատկանիշ, կամ չկա դա ուղղակի։ Մնացած ամեն ինչ կարծում եմ մեկնաբանության ուղղակի